Ինչպես է գնահատում վերջին տարիներին կոռուպցիայի դեմ պայքարը։ Դրանք բոլորը ձևական բնույթակրում։ Ես ոչ մի լավ բան չեմ տեսնում։ Ոչ մի պայքար չկա կոռուպցիայի դեմ։ Ոնց որ եղել է, այնպես շարունակվում։ Գնահատում եմ խիստ բացասական, գրեթե որևէ պայքար չեմ եղում կոռուպցիայի դեմ։ Կոռուպցիան ծաղկում է և պայքարն էլ անարդյունավետ։ Տեղյակ չեմ ընդհանրապես։ Коррупция – это болезнь по всему миру, понимаете? По всему миру это болезнь. Коррупция, наркотики, их надо искоренять, уничтожать. И тех, и других. Ես ճիշտ ասած պոլիտիկայով չեմ զբաղվում։ Գնահատում եմ այնքանով, որքանով որ արդեն ստեղծված է կոռուպցիայի դեմ պայքարի կառավարության կից հանձնաժողով եւ ստեղծված է ծրագիր, որով մենք արդեն քալ-քալ բոլոր ոլորտներում կարգի բերելու շատ լուրջ ձեռքբերումներ ունենք։ Ինչպես կարելի է պայքարել կոռուպցիայի դեմ, ինչ տարբերակներ եք առաջարկում դուք։ Տարբերակներ շատ կան պայքարելու համար, առաջնահերթ պետք է ժողովրդի մակարդակը, կենսամակարդակը բարձրացվի, ապրելակերպը լավացվի, որ կարողանան պայքարել դրա դեմ։ Կոռուպցիայի դեմ պայքարի թիվ 1 միջոցը ձերբակալությունն է և խիստ պատիժի սահմանելն է, որը օրինակ ծառայի, որ կոռուպցիան չծաղկի մեզ մոտ։ Երբ անպատժելության մթնոլորտ է, բնականաբար այդ երկրում կոռուպցիան որոն զարգացում է ապրում։ Դե կոռուպցիան հիմնականում լինում է ինստիտուտներում ու նախ եւ առաջ այնտեղ համապատասխան մարմիններ պետք է ներկայանան, որ այդ ամեն ինչը կանխեն։ Ինստիտուտները նկատում եք համալսարաններում։ Ինչ համալսարաններում, քոլեջներում, նույնիսկ դպրոցներում։ Ու ավելի բարձր մարմիններում արդեն ես չեմ կարող խոսել, որտեղ այնտեղ չեմ եղել, իսկ համալսարանների համար է դա պարտադիր։ Վերևի մակարդակներում պետք է այդ կոռուպցիան դադարեցվի, որպեսզի մանր մակարդակներում նույնպես պատժելի լինի։ Մենը շնորհ վերացնել։ Միմիայն փոխելով էլ չի լինի, միմիայն որ ղեկավարը ինքը, մնա ինքը, բայց ինքը փոխվի ու պայքարի։ Ճիշտն ասած, ես շատ փոքր մարդ եմ, չի։ Ես մենակ ուզում եմ, որ Հայաստանում ամեն ինչը նորմալանա։ Ես կարծում եմ, որ պետք է յուրաքանչյուրի գիտակցության մեջ դա արմատացած լինի, որովհետև միմիայն իրավական նորմերն ու մեխանիզմները, դրանք չեն գալու կարգավորելու 100% անոց արդյունք մեզ տալու, եթե մենք մեր մոտեցումը գաղափարական, արժեքային չփոխենք դրա նկատմամբ։ Դա յուրաքանչյուրից է կախված։ Երբևէ ձեզնից կաշառք պահանջել են։ Ինձանից չեմ պահանջել, բայց բարեկամներ, ծանոթներ ունեմ, որ այո, պահանջել են։ Եվ ինչ քայլերի են դիմել, հա, նրանք։ Ստիպված տվել են։ Պահանջել են։ Չեմ տվել։ Իսկ ո՞ր ոլորտում։ Կրթական։ Այո։ Էդ արդեն չեմ կարող ասել։ Ոչ։ Ոչ։ Ուսանող եմ, ոչ երբեք։ Չէ, հա, աղջի ջան, իմ ձերս ի՞նչ կա։ Ես ի՞նչ կաշարտամ։ Բազմաթիվ անգամ, բայց չեմ տալի ես կաշարք։ Ուժելով, բայց չեմ տալի։ Շատ հարցեր կար, որ կարայի տայի մի փոքր առավելություն, այսինքն օրենքը պահպանելու համար տա, իրքո համար ոչինչ բան առավել չեն անում կաշարքի դիմաց։ Անում են ինչ իրավ, ինչ պետք է անեն։ Բայց չեմ տվել, ոչ էլ փոշմանել եմ առանձնապես, էլի։ Չէ, չէ, չի եղել։ Իմ բախտը բերել է այդ առումով։